Եվրոպական իրավունքի համարային առաջին դպրոցի 26 մասնակիցներն են։ Նրանք նոր Զելանդիայի փաստաբաններն են, իրավաբան մագիստրոսներն ու Հայաստանյան իրավաբանական ֆակուլտետի բարձր կուրսի ուսանողները, որոնք հաղթահարել են սահմանված մրցութային փուլն ու հնարավորություն ստացել աղբերանում իրենց համար բացահայտելու եվրոպական իրավունքի բոլոր գաղտնիքները։ Եվ այդ ամենը ոչ միայն հայ, այլ նաև գերմանացի մասնագետների մատուցմամբ։ Եվրոպական իրավունքի համարային դպրոցի կազմակերպիչներն են Հայաստանի իրավաբանական հիմնադրամը, Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան, միջազգային իրավական համագործակցության Գերմանիա հիմնադրամը։ Հայաստանի իրավանական հիմնադրամը եւ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան ունեն առաքելություն, որը սահմանում է մի շարք նպատակներ, նպատակներից մեկը իրավաբանների նոր սերնդի գիտակրթական մակարդակի բարձրացման ուղղված աշխատանքներն են։ Առավելագույն գիտելիքներ փոխանցելու համար հնգորիա դասընթացի ծրագիրը կազմվել է ամենայն պատասխանատվությամբ, միջազգային իրավական համագործակցության գերմանական հիմնադրամը Հայաստանի հրավիրել գերմանացի մասնագետներ։ Գերմանիայի կառավարության հանձնարարությամբ ԱՅՌԶԵՏ-ն օգնում է մեզ հետ համագործակցող պետությունների դատական եւ իրավական համակարգը կատարելագործելուն։ Միջազգային իրավական համագործակցության գերմանական հիմնադրամի հայաստանյան համակարգող Նելի Թումասյանի խոսքով Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ Կարեն Զադյանը դեռևս 2012 թվականին է ամառային դպրոցի գաղափարը տվել։ Իրոք մեր մոտ էլ շատ ժամանակ պահանջվեց քննարկելու եւ իսկապես տեսնելու ինչ կանով է արդյունավետ եւ իրականանալի, եւ այս տարի մենք իսկապես որոշեցինք իրականացնել, աջակցել եւ կազմակերպել այդ միջոցառման անցկացումը։ Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի ուսանող Ռազմիկ Սարգսյանի համար կարևոր է այն, որ ամառային դպրոցը հնարավորություն է տալիս շփվելու տարբեր իրավաբանների հետ, որոնք քննարկվող հարցերի վերաբերյալ ունեն տարբեր մոտեցումներ։ Ամառային դպրոցի առաջին արժանինքն ու առանձնահատկությունը առնվազն ինձ համար դա այն է, որ սա ալտերնատիվ կրթության միջոց է, այսինքն այստեղ չկան կաղապարներ, կարելի է բնականաբար ողջամտության սահմաններում ցանկացած հարցադրում բարձրացնել։ Հայաստանում Ֆրանսիական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի շրջանավարտ Մերի Մովսիսյանը ամառային դպրոցի մասին հայտարարությունը իրավաբան Նեթում է տեսել։ Որոշեցի լրացնել, որպեսի մասնակցություն ունենամ, քանի որ ունեմ նպատակ, հետապնդում եմ նպատակ ավելի լրացնել եւ ամբողջական դարձնել արդեն իսկ ձեռքբերված եվրոպական իրավունքի մասին ունեցած գիտելիքները։ Փաստաբան Սոնա Հարությունյանի համար եվրոպական իրավունքի ուսուցումը շատ կարևոր է նոր սերնդի իրավաբանների համար։ Եվրոպական իրավունքի համարային դպրոցը հիանալի հնարավորություն է երիտասարդ իրավաբանների, իրավաբան ուսանողների համար իրենց գիտելիքները եւ հմտությունները զարգացնելու եվրոպական իրավունքի վերաբերյալ։ Դասընթացի առաջին օրը եվրոպական կառույցներում Հայաստանի համագործակցության եւ Հայաստանի ԵՄԱ ասոցիացիոն պայմանագրի մասին խոսեց Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Սոհրաբ Մնացականյանը։ Նա նշեց, որ մեծ ոգևորությամբ է եկել դասախոսելու։ Այս ամառային դպրոցի կազմակերպումը խթան է, հնարավորություն է, որպեսզի կարճ ժամանակահատվածում ուսանողները կարողանան ձևավորել նոր իրավաբանները, ապագա իրավաբանները կարողանան ձևավորել շրջանակները հարցերի, որոնք իրենց համար լինելու են խորացված ուսումնասիրության հիմքը։ Հայաստանում Ֆրանսիական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի շրջանավարտ Տաթև Հարությունյանին հետաքրքիր է եղել Զոհրաբ Մնացականյանի դասախոսությունը։ Արդեն իսկ առաջին զեկուցումը ինձ համար բավական նոր գիտելիքների աղբյուր հանդիսացավ, քանի որ ուսումնասիրելով եվրոպական իրավունքը չէի ուսումնասիրել ասոցիացիոն պայմանագիրը Հայաստանի հետ։ Մարիամ Անտոնյանը սովորում է հայ-ռուսական սլավոնական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի մագիստրատուրայում։ Նա ուսումնասիրում է միջազգային եւ եվրոպական իրավունք։ Այդ առումով ամառային դպրոց իր համար առավել օգտակար է։ Կարծում շատ ճիշտ ընտրված են թեմաները, որտեղ սկսվանը սկսեցինք ուսումնասիրել պատմությունը, եվրոպական իրավունքի եւ եվրոմիության ստեղծումը։ Հայաստանյան բուհերի իրավաբանական ֆակուլտետները մեծ կարեւորություն են տալիս միջազգային իրավունքի ուսուցմանը, բայց ոչ եվրոպական։ Դատելով Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունից, Հայաստանի առջև ծառացած խնդիրներից, պետք է մեծ կարևորություն տալ առասարակ եվրոպային, եվրոպական իրավունքին։ Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի մագիստրոս փաստաբան Հայկույ Սուկեսյանը համամիտ է եվրոպական իրավունքը բուհերում պետք է խորացված ուսումնասիրել։ Հայաստանի Հանրապետությունում եվրոպական իրավունքը գտնվում է զարգացման եւ կայացման փուլում։ Գերմանիայի միջազգային եւ եվրոպական իրավունքի դասախոս Հանս Վիլհելմ Շաումանի խոսքով հայ իրավաբաններին անհրաժեշտ է եվրոպական իրավունքի իմացությունը։ Նա երեք օր դասախոսել է նրանց համար եւ շատ տպավորված է, երիտասարդները ակտիվ են եւ լավ տրամաբանություն ունեն։ Չնայած ինձ 10 օր առաջ պատահաբար ասացին, որ ես պետք է աշխատեմ նման մի տեղում, այսօր արդեն կարող եմ ասել, որ ոչ մի գնով չի ցանկանա կորցնել այս հնարավորությունը։
Միջազգային և Եվրոպական իրավունքի մասնագետը ոչ միայն դասախոսել է, այլ նաև երիտասարդների հետ ազատ ժամանակ բիլիարդ խաղացել։ Խոստովանում է, իրավաբաններից մեկը իրեն անգամ երկար նարդի խաղալ է սովորեցրել։ Ամառային դպրոցի կազմակերպիչները հոգացել են մասնակիցների նաև ազատ ժամանակի հետաքրքիր կազմակերպումը՝ թենիսի, ֆուտբոլի մրցույթ, ինտելեկտուալ մրցույթ, այցելություն պատմամշակութային վայրեր, նորադուս հայրավանք։ Մարիամ Գրիգորյանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից մեծ ոգևորությամբ է եկել ամառային դպրոցին մասնակցելու։ Նա Արցախի Պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի շրջանավարտ է։ Հատկապես ներկայիս պայմաններում, երբ Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության, Եվրոպական Խորհրդի հետ հարաբերությունները անընդհատ զարգանում են, անընդհատ կատարելագործում են, առավել կարևորվում է Եվրոպական իրավունքի դերը, որպեսզի ոչ միայն իրավաբանական ֆակուլտետ ուսանողները, ոչ միայն իրավաբանները, այլ նաև ամբողջ հասարակությունը տեղեկանա եվրոպական իրավունքի էության մասին։ Առավել քան համոզված եմ, որ կստանամ բազմաթիվ հարցերի պատասխան, որովհետև ծրագիրը շատ հագեցած է։ Եվրոպական միության դատական համակարգի նախադեպերի մասին է խոսել Գերմանիայի հյուսիսային Հռենոս-Վեստֆալիա երկրամասի համքաղաքում գտնվող Գերագույն դատանի դատավոր Նորբերտ Քոստերը։ Երիտասարդները բավականին հետաքրություն ունեն դպրոցի նկատմամբ, եւ անկախ նրանից, թե տվյալ երկիրն ընդհամակցում է Եվրոպական Միությանը, թե ոչ, շատ կարևոր է, որ իրավաբանները տեղյակ կլինեն Եվրոպական իրավունքից։ Խաչատուր Աբովյանի անվան հայկական մանկավարժական համալսարանի ուսանող Հայկ Ղազարյանը դատավոր Նորբերտ Քոստերի դասախոսությունը շատ է հավանել։ Նրան զարմացրել այն, որ դատավոր իր աշխատանքային 25 տարիների ընթացքում գերմանական դատական համակարգում կոռուպցիայի ոչ մի դեպքի մասին չի լսել։ Հայաստանի ամերիկյան համալսարանի շրջանավարտ Սոնա Դանելյանին եւս զարմացրել է Նորբերտ Քոստերի այդ խոսքերը։ Շատ գովելի էր, որ Գերմանիայի դատավորը վստահ էր, որ այնտեղ կոռուպցիա չկա, եւ ինձ թվում է, այս պատճառով է, որ Գերմանիան այսօր այդպիսի զարգացած պետություն է, եւ մենք պետք է ձգտենք նրանց փորձը բերել Հայաստան եւ այստեղ էլ աշխատել պայքարել կոռուպցիայի դեմ նամանավան դատական համակարգում։ Եվրոպական իրավունքի մասին ամբողջական պատկերացում կազմելու գործում իրավաբաններին իրենց դասախոսությունները ոգնեցին նաև Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի վարչության անդամներ՝ փաստաբաններ Սյուզանա Սողոմոնյանն ու Մարատ Ատովմյանը։ Նրանք բացի դասախոսելուց ղեկավարում էին նաև գործնական խմբային աշխատանքների ժամանակ ձևավորված իրավաբանների խմբերին։ Եվրոպական իրավունքի ամառային դպրոցի մասնակիցների համար իմ կողմից դասավանդվեց Եվրոպական Միության համակարգերը, 7 ինստիտուցիոնալ կառույցները, որոնք մեծ դեր ու նշանակություն ունեն Եվրոպական Միության գործունեության բնականոն ընթացքն ապահովելու համար, այնուհետև ներկայացվեց յուրաքանչյուր մարմնի ֆունկցիաները, իրենց վերապահված իրավասությունները եւ գործունեության շրջանակները։ Ամառային դպրոցի շրջանակներում ես երկու թեմային եմ մանդրադարձել։ Առաջին թեման վերաբերում էր աշխատանքի եւ սոցիալական ապահովության, աշխատանքային եւ սոցիալական ապահովության ոլորտների իրավական կարգավորումը Եվրոպական Միության, և մյուսը վերաբերում էր Եվրոպական Միությունում մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմներին։ Կրթության և մշակույթի ոլորտներում Եվրոպական Միության քաղաքականության իրավական հիմքերի մասին խոսելու համար հրավիրվել է Հայաստանի դատախազության աշխատակազմի ղեկավար դոցենտ Աշոտ Եսայանը։ Որոշակի ճանապարհ անցնելով Եվրամիությունը տնտեսական հարաբերությունների հետո է անցել կրթության և մշակույթի հարցերին։ Այսինքն մենք այնքանով ենք առաջ ի տարբերություն Եվրամիության, որ նրանք անցել են այդ ճանապարհը և իրենց պաստողումները մեր համար կարող են շատ լավ օրինակ ծառայել։ Ամառային դպրոցի 5-րդ օրը մասնակիցներին է ողջունել արդարադատության փոխնախարար իրավական գիտությունների տեխնացու դոցենտ Ռուբեն Մելիքյանը։ Նա խոսել է մարդու իրավունքների Եվրոպական դատանի կառուցվածքից, դիմելու կարգից, պատասխանել իրավաբանների հարցերին։ Օրվա հաջորդ բանախոս գերմանացի փաստաբան Միքայել Քլայնկոզակը խոստովանեց հիացած է արդարադատության փոխնախարարի գիտելիքներով։ Նրան մեծ հաճույքով իր հետ որպես փաստաբան Գերմանիա կտաներ, հայ իրավաբանների ստացած տպավորությունները եւս վառեն։ Դրական եմ գնահատում ուսանողների ակտիվ քննարկումները։ Նրանք հետաքրքրված են եւ ավելի ակտիվ են, քան մի շարք այլ երկրների երիտասարդներ։ Պետք է խոստովանեմ, որ հաճույք եմ ստացել այստեղ աշխատելու հնարավորությունից։ Դասընթացի ավարտից հետո մասնակիցները անկեղծանում են, սպասվածից ավելի գիտելիքներ են ստացել։ Ցանկացած իրավաբան պետք է իմանա եվրոպական իրավունքը, քանի որ եվրոպական իրավունքը իրավունքի այն ճյուղերից մեկն է, որը սահմանում է մարդու հիմնարար ազատությունները եւ իրավունքները։ Ամառային դպրոցի վերջին օրը մասնակիցները հավաքվել եւ քննարկում են ստացած փորձը, խոսում իրենց տպավորությունների մասին։ Զինվեցի եվրոպական իրավունքի մասին գիտելիքներով ու հետագայում միանշանակ
որպես մասնագետ կայանալու հարցումից պետք է գալու։ Յուրաքանչյուր օրվա ավարտին կազմակերպված գործնական աշխատանքները արդյունավետ են եղել, այս կարծիքին է հյուսիսային համալսարանի իրավագիտության ֆակուլտետի ուսանող Նունես Տողոմոնյանը։ Կարծում եմ նմանատիպ նախաձեռնությունները շարունակական կլինեն, քանի որ իրոք երիտասարդությունը ուսանողները հենց այսպիսի դպրոցների կարիք շատ ունեն։ Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի մագիստրոս Սամվել Մկոյանի կարծիքով ծրագիրը լավ է մշակված։ Եվրոպական իրավունքի համառային դպրոցի շրջանակներում ես, ինչու՞ չէ, նաև իմ ընկերները, ես համոզված եմ, որ 5 օրվա ընթացքում ավելի շատ բան սովորան, քան ստե ֆորմալ կրթության շրջանակներում մի քանի ամիսում կարող են սովորել։ ԵՊՀ-ի իրավագիտության ֆակուլտետի ուսանող Գևորգ Խաչատրյանը ևս տպավորված է համառային դպրոցից։ Նա ոչ միայն լավ գիտելիքներ է ձեռք բերել, այլ նաև լավ ընկերներ։ Ամենի շատ բարձր որակով, մակարդակով կազմակերպված ծրագիրեր։ Մինչև այս համառային դպրոցը գալու ունեցել եմ փորձառություն մասնակցելու այլ ճամբարների, սակայն միշտ դժգոհ եմ եղել կազմակերպվածության աստիճանից։ Իսկապես շատ մեծ ջանք են գործադրել, առավելագույնս ապահովելով լավ պայմաններ։ Մխիթար Գոշ, հայ-ռուսական միջազգային համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դասախոս Մանե Սիմոնյանը դասընթացից ստացած գիտելիքները կիրառելու լավ հնարավորություն ունի։ Կարող եմ որպես փորձի փոխանակուն ուսանողներին տրամադրել։ Շատ հետաքրքիր է սեմինարների դասավորությունը, քանի որ հնարավորություն ենք ստացել բոլոր առանձին ինստիտուտներին օրենսդրական գործընթացի ձևավորմանը եւ այլ օրենքների ձևավորմանը եւ ամբողջ հարցերին առանձին անդրադառնալ։ Գավառի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի շրջանավարտ Վարդուհի Բատալյանը եվրոպական իրավունքի համառային դպրոցում ամենաշատը հավանել է հենց օրակարգը։ Քանի որ շատ ճիշտ էր կառուցված ու փուլ առ փուլ հերթականությամբ թույլ էր տալիս ոչ թե ինչ-որ շիլաշփոթի մեջ ընկնել, այլ հստակ դասավորված գիտելիքներ ստանալ։ Իսկ թվմատը դա առաջին հայացքից տրամաբանական է, որ պետք է օրակարգը տենց լինի, բայց շատ խնդիրներ կա, որ ասենք ընթացքում սեմինարներ անցկացնում են ու վերջում ուսանողի մոտ քաոսային վիճակ է առաջանում։ Համառային դպրոցի մասնակիցները իսկապես տպավորված են, ամեն ինչ լավ է կազմակերպված, լավ ընկերներ ձեռք բերեցին ու մնայուն գիտելիքներ, դասընթացը ավարտված է մեկնելու ժամանակն է։ Բոլորին մեկ հարց է հետաքրքրում. երբ է կազմակերպելու հաջորդ միջոցառումը։ Կարեն Զադյանը նշում է, կարևոր է սեփական գաղափարը հաջողությամբ իրականացավ, դժվարը առաջինն է, խոստանում է, այն դառնալու է ամենամիա, միայն թե մասնակցելու համար նախ պետք է հաղթարել մրցույթային փուլը։